Britanացի գեներալը Հայաստանում, Իրանի զորքը Հայաստանի սահմանին, Ֆրանսիայի սենատը Արցախի ճանաչման մասին, ԵՄ քաղաքացիական առաքելության ժամանումը Հայաստան եւ ԵՀԿ-ի Հայաստան դիտորդներ ուղարկելու մտադրությունը արդեն արձագանքի առաջացրել Բաքվում։ Հոկտեմբերի 21-ից 27-ը ԵՀԿ-ն Հայաստան կուղարկի կարիքների գնահատման խումբ, ԵՀԿ-ի փորձի եւ մանդատի հիման վրա հայ-ադրբեջանական սահմանի որոշ հատվածներում իրավիճակը գնահատելու համար, ասում է ԵՀԿ-ի հաղորդագրության մեջ։ Հայաստանում Ֆրանսիայի նախկին դեսպան Շոնաթան Լակոթը գրել է, որ այդ որոշումը Ֆրանսիայի, Եվրոպայի եւ արտաքին գործերի նախարար Կոլոնայի ձեռնարկած քայլերի արդյունքն է հայկական տարածքի վրա Ադրբեջանի զինված ուժերի հարձակումից հետո։ ԵՀԿ կարիքների գնահատման առաքելություն Հայաստանում կոչվող ցանկացած խումբ չունի ԵՀԿ մանդատ, չի կարող որևէ կերպ կապված լինել այն կազմակերպության հետ եւ դրա արդյունքներից կամ զեկույցներից ոչ մեկը չի կարող ընդունվել որպես ԵՀԿ փաստաթուղթ, հայտարել է Բաքվի ԱԳՆ-ն։ ԵՄ-ի եւ ԵՀԿ-ի առաքելությունը, որը միակողմանիորեն ուղարկում է Հայաստան, վկայում է Եվրոպական հանրության մոտեցումների փոփոխության մասին։ Բաքվի արձագանքը եւ ԵՄ-ի առաքելության ժամանումից հետո հայկական տարածքի ցուցադրական գնդակոծումը վկայում են Հայաստանի հակառակորդների համար հնարավոր խնդիրների մասին։ Մինչայժմ միջազգային հանրությունը հավատարիմ էր Հայաստանի եւ Ադրբեջանի նկատմամբ հավասարության պահպանմանը, լռելիային այս տարածաշրջանը համարելով Ռուսաստանի ազդեցության գոտի։ Այս պարիտետը չխախտվեց նույնիսկ 2020 թվականի պատերազմից, Արցախի ռուսական զորքի մուտքից եւ ԵՀԿ Մինսկի խմբի մանդատը անտեսելուց հետո, բայց ուկրաինական պատերազմը, Պուտինի եւ նրա թուրք անցակիցների ուժով ու շանտաժով քաղաքական նպատակներ հասնելու փորձերը հանգեցրին համաշխարհային հանրության դիրքորոշման փոփոխությանը։ Պերլուսաբանդերն ասում են, որ Ալիևը ստրատեգիական սխալ թույլ տվեց, ագրեսիա կատարելով Հայաստանի տարածքի դեմ, եւ դա խախտեց պարիտետը։ Միջազգային դիրքորոշման փոփոխությունը արդեն արտահայտվել է մի շարք կոնկրետ իրողություններով։ ԱՄՆ-ն կանգնեցրել է սեպտեմբերի 13-14-ին Ջերմուկով ու Սյուսյանով միջանցք ճեղքելը ռուս-թուրքական փորձը։ Իրանը հայտարել է, որ թույլ չի տա հայ-իրանական սահմանի փոփոխություն։ ԵՄ-ն ուղարկում է քաղաքացիական առաքելություն, չարցնելով ոչ Մոսկվային, ոչ Անկարային։ ԵՀԿ-ն վերադառնում է իր մանդատի գոտի, առանց այդ մասին կողմերին տեղյակ պահելու։ Ռուսաստանի հասցեին արդեն Հայաստանի դեմ ագրեսիա հրահրելու եւ անկողմնական արբիտր լինելու անկարողության մեղադրանքներ են հնչում ամենաբարձր մակարդակում։ Հոկտեմբերի 20-ին Հայաստանը ժամանել Մեծ Բրիտանիայի Պաշտպանության նախարարության Արևելյան Եվրոպայի վարչության պետ, օդուժի հրամանատար Փիթ Քրոքֆորդի գլխավորած պատվիրակությունը։ Ֆրանսիայի սենատը պատրաստում է նոյեմբերին քննարկել բանաձև, որով պահանջում է պատժամիջոցներ կիրառել Բաքվի դեմ ագրեսիայի վերջին ակտերի համար, ինչպես նաև Հայաստանի տարածքից դուրս բերել Բաքվի զորքերը, դատապարտելով օգոստոսի սկզբին Բերձորի միջանցքում ադրբեջանական ագրեսիան։ Նախագիծը նաև վերահաստատում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը ճանաչելու անհրաժեշտությունը, որի վերաբերյալ Ֆրանսիայի խորհրդարանի երկու պալատները որոշում են ընդունել 2020 թվականի 44-օրյա պատերազմում հրադադարից անմիջապես հետո։ Թե ինչպես են քրդերն այսօր Հալեպում պայթեցնում թուրքական զրահամեքենան, K4 զոհ, Slim.am-ը գրում է։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, Սիրիայի քրդական ուժերը Հալեպում ոչնչացրել են թուրքական զրահամեքենան, որի արդյունքում 4-ից 5 թուրք զինվորականներ են ոչնչացվել։ Շարքից դուրս է եկել նաև զրահամեքենան։ Ըստ նախնական տվյալների, պայթյունը իրականացվել է կամ հեռակառավարվով վահանակով, կամ հակատանկային հրթիռով։ Այնուամենայնիվ, այն ավելի շատ նման է ականի պայթյունի։ Նշենք, որ այսօր առավոտյան Իրաքի քրդական ժողովրդական ինքնապաշտպանության ուժերի մամուլի ծառայությունը հայտնեց, որ հակառակորդին հասցված հարվածների արդյունքում Թուրքիայի զինված ուժերը կորցրել են առնվազն 30-ից 37 զինծառայող կամ բազմաթիվ վիրավորներ եւ անհետ կորածներ։ Ռուսաստանի դեմ պատժամիջոցները խոչընդոտում են Թուրքիայում 20 միլիարդ դոլար արժողությամբ ատոմակայանի կառուցմանը, Slim.am-ը գրում է։ Արևմուտքի պատժամիջոցները Ռուսաստանի դեմ, որոնք սահմանվել են Ուկրաինայում գործողությունների համար, խոչընդոտում են Թուրքիայում 20 միլիարդ դոլար արժողությամբ ատոմակայանի կառուցմանը։ Այս մասին հաղորդում են ամերիկյան լրատվամիջոցները։ Խոչընդոտի հիմնականում հանդիսանում է մասերի մատակարարումը, ինչը և ստիպում է հետաձգել նախագիծը, որն ակնկալում է, որ բավարարել Թուրքիայի էներգետիկ կարիքների մոտ 10%-ը։ Պաշտոնյաներից մեկն հայտնել է, որ կայանի 4 ռեակտորներից միայն մեկն է գործարկվելու մինչև 2023 թվականը երկրի 100-ամյակին նվիրված միջոցառումների շարքում։ Նշենք, որ Ռեջեփ Թայիփ Էրդողանը փետրվարին հայտարարել էր, որ հաջորդ տարի երկու ռեակտորները միանալու են ցանցին, որը անհնարին է արդեն։ Անկարան և Մոսկվան քննարկում են պոտենցիալ խնդիրներ, ինչպիսիք են սարքավորումների ձեռքբերումը, որոնք պետք է ապահովեն երրորդ երկրներից կապալառուի Ռուսաստան
Ռուսաստանի պետական վերահսկողության տակ գտնվող Ռոսատոմ կորպորացիայի կողմից ասել է թուրք բարձրաստիճան Պաշտոնյան, որն անմիջականորեն մասնակցում է շինարարությանը։ Ռոսատոմն հայտնել է, որ գործարանի համար սարքավորումների արտադրությունն ու առաքումը կատարվում է ժամանակացույցի։ Ծրագիրը ֆինանսավորվում է ռուսական Սբերբանկի կողմից, որի նկատմամբ ԱՄՆ-ն ու Եվրամիությունը պատժամիջոցներ են կիրառել։ Ռուսաստանի Դաշնության պատգամավոր Միխայել Դելյագինը հայտարարել է, որ Ռուսաստանը պետք է հարված հասցնի Ադրբեջանի նավթային արդյունաբերությանը։ Երևան Times.com-ը գրում է. Ռուսաստանի Դաշնության պետդումայի պատգամավոր Միխայել Դելյագինը Ռոսիա 24 հեռուստալիքի 60 րոպե հաղորդման եթերում կոչ արել խստորեն և միանշանակ պատժել Ադրբեջանին, կամ ինչպես ինքն է անվանել թուրքական վստահված անձին, Լեռնային Ղարաբաղում իր գործողությունների համար, և հարված հասցնել Ադրբեջանի նավթարդյունաբերությանը Արցախում հարձակման համար։ Միխայել Դելյագինը խոսքով մեծ վտանգ է նաև սպասվում Բաքվից, քանի որ ադրբեջանցիները խախտել են հրադադարը Արցախում։ Բաքուն պաշտոնապես հայտարարեց, որ իրենք չեն լքել օկուպացված տարածքները, ուստի ամերիկացիների տվյալ դեպքում Թուրքիայի, ավելի ճիշտ թուրքական վստահված անձանց կողմից, արբանյակների այս ագրեսիվ քաղաքականությունը իրական վտանգ է ներկայացնում։ Սա պետք է պատժվի խիստ և միանշանակ։ Ինչու է մեզ պետք Ադրբեջանի նավթարդյունաբերությունը։ Մենք նրա կարիքը չունենք, դրանք պետք է խոցել։ Եթե մարդիկ խոսքերից չեն հասկանում, հավանաբար ստիպված կլինեն հասկանալ գործից, ասել է Ռուսաստանի Դաշնության պատգամավորը։ Էրդողանը սպառնացել է ԱՄՆ-ին. Եթե չվաճառեք գործանիշները մեզ, ապա մենք, Երևան Times.com-ը գրում է. Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը սպառնացել է ԱՄՆ-ին. Նրա խոսքերով, եթե ամերիկյան կողմը Թուրքիան չվաճառի արդիականացված F-16 գործանիշները, Թուրքիան կդիմի Ռուսաստանին։ Միացյալ Նահանգները միակը չեն, որն աշխարհում ռազմական ինքնաթիռներ է վաճառում։ Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան և Ռուսաստանը նույնպես վաճառում են, ասել է Էրդողանը։ Վաշինգտոնն ու Անկարան ամիսներ շարունակ բանակցություններ են վարում, փորձելով լուծել գործանիշների հետ կապված վեճը։ Հիշեցնենք, որ Մադրիդում ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի հետ ունեցած հանդիպումից հետո հայտարել էր, որ պետք է F-16-եր վաճառեն Թուրքիային։ Անհրաժեշտ է, որ կոնգրեսը հավանություն տա, մենք դա կարող ենք հաջողել, ընդգծել էր նա։ Իսկ ավերվաղ Twitter սոցցանցում Թուրքիայի համար գործանիշներ չկան հեշթեգով արշավ էր սկսվել ԱՄՆ-ի կողմից Թուրքիայի F-16-եր գործանիշները վաճառելու դեմ։ Թուրքական պետական հեռուստատեսության փոխանցումը արշավին աջակցում են այնպիսի խմբեր, ինչպիսիք են Հելենա ամերիկյան առաջնորդության խորհուրդը, ամերիկյան հայդատի հանձնախումբը, Կիպրոսի համար արդարադատության միջազգային համակարգման կոմիտեն և այլն։ Ռուսաստանի Դաշնության հետ բանակցությունները առայժմ հնարավոր չեն, նրանց ոչ ադեկվատ դիրքորոշման համար, Վլադիմիր Զելենսկի։ Պատերազմն ավարտելու վերաբերյալ բանակցությունները Ռուսաստանի Դաշնության հետ առայժմ հնարավոր չեն, քանի որ ռուսական կողմը չի կարող ադեկվատ դիրքորոշում ձևակերպել։ Այս մասին հայտարել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին։ Մենք ցանկանում ենք ավարտել պատերազմը, բայց տարածքն ու հնարավորությունները փոխվել են։ Հասարակությունը չի ցանկանում խոսել ահաբեկիչների հետ, ասել է նա, հավելելով, որ վստահություն չկա, որ ռուսական կողմը կկատարի իր խոստումները։ Ինչպես նշել է Զելենսկին, նախանրաժեշտ է, որ Ռուսաստանը հեռանա ուկրաինական տարածքներից և դադարի իրեն պահել որպես ահաբեկիչ։ Այդ դեպքում կարելի է խոսել դիվանագիտական միջանցք բացելու մասին։ Հայաստանի հարցով միջազգային առաջին ուղիղ մեղադրանքը Ռուսաստանին, հաջորդ քայլը, լրագիր կետեմը գրում է։ Ֆրանսիայի ԱԳՆ-նախարար Կարտին Կոլոնան հայտարել է, որ Հայաստանի միջազգայինորեն ճանաչված տարածքում տեղի ունեցած իրադարձությունները բացահայտեցին Ռուսաստանի անկարողությունը հանդես գալ որպես իրավարար, ինչին նա բացառիկության կարգով հավակնում էր 20 թվականի պատերազմից հետո, ասել է նախարարը։ Ռուսաստանի իրավարար անկարողությունն այսպիսով ընդգծվում է Կովկասյան շրջանում արևմտյան ներգրավվածության վերջին շրջանի հրապարակային զգալի ակտիվացման պայմաններում, և դա արձանագրում է ՄԱԿ ԱԽՄ Հայաստան անդամ և ՄԽ համանախագահ Ֆրանսիան։ Ֆրանսիացի նախարարի խոսքը տվյալ դեպքում մեծ կշիռ ունի, քանի որ Հայաստանի դեմ սեպտեմբերի 13-ից 14-ի ագրեսիայի կապակցությամբ ՄԱԿ ԱԽՄ նախագահող Ֆրանսիան նախաձեռնել է քննարկումներ, ինչը տապալվել է Ռուսաստանի կողմից։ Այսպիսով նախարարի խոսքը մեղադրանք է Ռուսաստանին, որն անկարող է ոչ թե պարզապես անկարողության, այլ խիստ որոշակի նպատակներով հակառակ պարագայում ռդմ կօգտագործել ՄԱԿ ԱԽՄ քննարկումների իր իրավարարի հավակնությունը պահելու համար։ Սա միջազգային մակարդակով առաջին ուղիղ մեղադրանքն է Ռուսաստանին։ Իհարկե դժվար թե Ֆրանսիան աշխարհի այլ առաջատար պետությունները չգիտեն, թե որն է Ռուսաստանի նպատակը և ինչ ծրագիր է իրագործում Հայաստանին, որտեղ Ռուսաստանի Դաշնությունը ոչ միայն իրավարար չէ, այլև այդ ծրագրի հեղինակն է՝ պրոքսի թուրքերի ներխուժումների միջոցով։ Սեպտեմբերի 13-ից 14-ի ներխուժումները նախաձեռնելով Ռուսաստանն արագացնում էր այդ ծրագրերի իրագործումը։ Ուկրաինական ճակատում անհաջողությունների ֆոնին դրանք ավելի էին արագացվելու, նպատակը նույնն է՝ Կովկասից Ռուսաստանի Դաշնության հեռանալուց հետո Հայաստանը չպետք է մնա։ Այս իրողությունները հայ հանրության ավելի լայն շերտերին է հասու դառնում։ Միաժամանակ ռուսանպաստ քաղդասը և խաժամուժը արևմտյան
դիպլոմատի պիտակով ռուսական ագենտուրան եւ պարզապես օկտակարապուշները ուժգին արշավ են սկսել արևմուտքը մեզ չի օգնելու արևմուտքը ուզում է դուրս բխել ռուսաստանին հայաստանը միևնույնն է ոչ մի երկ եւ այլ ընտրանք չունի ռուս-թուրքականին եւ այլն նպատակը պարզ է եւ բխում է նույն ռուս-թուրքական ծրագրերից բացառելու որևէ այլ ընտրանք ու հնարավորություն կոգնի արևմուտքը թե չի օգնի կա հնարավորություն թե ոչ այս քննարկումները այլ հարթության մեջ պետք է լինեն մասնավորապես սեփական օրակարգ ձևավորելու եւ միջազգային դերակատարության հայտի հնարավորություններն ու երկերն այստեղ են եւ ներկայիս իրավիճակում որքան էլ տարօրինակ հնչի առավել բարենպաստ պայմաններ են առաջացել օգնությունը աջակցությունը գործընկերությունը կարող են լինել միջազգային քաղաքականությանը եւ իրողություններին համարժեքության դեպքում անմիջապես նշենք այսպես կոչված խաղաղության օրակարգը որը դավանում է ԿՊԱԿ-ն կառավարությունը դերակատարության հայտ չէ Ինչ եղան ջերմուկում շրջափակված ազերիները հրապարակ ԿՏՄ-ը գրում է Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ տնտեսագիտության դոկտոր ազատություն կուսակցության նախագահ Հրանտ Բագրատյանը գրել է Բաբականին հուզիչ էին եւ Փաշինյանի եւ Միրզոյանի ելույթները Աստանայում Մանավանդ հայգերիների եւ անհետկորածների մասով այդ ելույթներն ուղղված էին ներքին լսարանին ու նախ եւ առաջ գերիների եւ անհետկորածների հարազատներին Սիմոնյանն էլ էր հավես ադրբեջանցիկ մեզանից երկու անգամ շատ կորուստ են տվել 401 մարդ բայց արի ուտես որ ոչ մի ադրբեջանցի գերի չունենք մաքուր են աշխատել թե ինչ որ տհաս հրաման է տվել հանկարծ ադրբեջանցիներին գերի չվերցնեք իդեպ ինչ եղան ջերմուկում շրջափակված ազերիները ինչ եղան 2021 թվականի նոյեմբերի ազերի գերիները գլուխներս հարթուկելու եւ դրսերում սրան նրանից օգնություն մուրալու փոխարեն գերիներին պահեք եւ մեր տղերքի հետ փոխանակեիք Ալիևի ցինիկ արձագանքը Էմանուել Մակրոնի հայտարարությանը Armblog Info.net-ում գրում է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը պատասխանել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հայտարարությանը նա նշել է որ Բաքուն այլևս հնարավորություն չի տեսնում որ Ֆրանսիայի կառավարությունը նման վերաբերմունքով որևէ դեր խաղա Ադրբեջանը հայկական հարաբերությունների կարգավորման գործում այս մասին նա հայտարել է ԱՊՀ պետությունների ղեկավարների խորհրդի նիստում ելույթի ժամանակ Ադրբեջանը համաձայնել է քարակոմ հանդիպում անցկացնել այդ փուն Ֆրանսիայի նախագահի մասնակցությամբ թե Ֆրանսիան կապ չունի Ադրբեջանի եւ Ֆրանսիայի հարաբերությունների հետ Ֆրանսիան որպես Միսկի խմբի համանախագահ այո միջնորդական առաքելության մանդատ ուներ բայց քանի որ Ղարաբաղյան հակամարտությունը լուծված է Միսկի խմբի ծառայությունների կարիքը չկա ինչ վերաբերում է եվրոպական խորհրդի նախագահի մասնակցությանը ապա ինչպես գիտեք արդեն մի քանի երակոմ հանդիպումներ են տեղի ունեցել Բրյուսելում եւ մենք սկզբունքորեն միշտ աջակցել ենք Ադրբեջանի հայկական հարաբերությունների կարգավորման հարցում եվրամիության ջանքերին Ալիևը վիրավորական անընդունելի սուտ ու սադրի չէ համարում Մակրոնի հայտարարությունը դրանք տպագրված են բոլորը կարող են տեսնել այդ հայտարարություններով նա ադրբեջանին մեղադրեց սարսափելի պատերազմի մեջ դրանով իսկ փաստերը շահարկելով փորձեց մոլորեցնել ֆրանսիական եւ համաշխարհային հանրությանը նա նաեւ տենդենցային հայտարարություններ արեց ռուսաստանի դաշնության դեմ այն է ռուսաստանը խաղաց ադրբեջանական խաղը որքանով է քաղաքականապես կորեկտ որ մեծ երկրի նախագահը կիրառի փողոցային լեքսիկոնը թող որոշի ֆրանսիական հանրությունը նշել է նա